Բարձրաց, դուք դիտում եք Սիվիլնետը, Սիվիլնետի տաղավարում, այսօր ես հյուրընկալել եմ չեք անսկասնի նախաձեռնության անդամ Արմեն Գրիգորյանին և Դավիթ Հովանիսյանին, բարև ձեզ, չեք անսկասնի նախաձեռնությունը հանդես է եկել նոր նախաձեռնությամբ, կրկնություն թող չնչի, բայց այդպես է, ժողովրդավարության ազգային պլատֆորմ, որի առաջնային նպատակները, ինչպես նշված էր ձեր հայտարարության մեջ, առաջիկա հանրությունները վերահսկելու միտված գործունեությունն է։ Եվ նշված էր այնտեղ կետեր, առաջինը կարծեմ ընտրական օրենսգրքի, նոր օրենսգրքի մշակմանը ակտիվ ներգրավվածություն ունենալն է։ Ինչն է ձեզ մոտիվացրել նման նախաձեռնությամբ նախանդես գալու և երկրորդ արդյոք սա հանրաքվեի, վերջերս տեղ ունեցած հանրաքվեի այսպես մոտիվացիոն ազդեցությունը չէ ընտրություններ վերահսկելու համար։ Եվի ամենակարևոր հանգրվաններից մեկը ներ, որ չեք անսկասնում ես փորձ ունեցավ հանրաքվեից առաջ և հանրաքվեի ընթացքում, ագի մեծ աշխատանք ենք կատարել, ես պայն եթե որ փորձում եմ հիշել, օրինակ եկած հանրահավանք ենք կազմակերպել երկուսը Երևան, մեկը Գյումրի, ագի լիքը բուկլետներ ենք տարածել հանրական փոփոխությունների վերաբերյալ լիքը քննարկումների ենք մասնակցել, մեր Facebook-յան էջի վիդեոներ, ասենք մոտ 600,000 դիտում են ունեցել, այսինքն այս արդյունքները մեզ ստիպել են շարունակել աշխատանքը, հասկանալ է, որ չհաջողվեց սա հանրական փոփոխությունները կանխել, այն պատճառով, որ ընտրակեղծիքները ավելի մեծ ծավալի էին, հա, ու հնարավոր չեղավ կանխել դա, բայց մենք նաև տեսանք, որ հնարավոր է, եթե մենք ավելի երկար աշխատենք այդ ուղությամբ ու փորձենք մեր ներդրումը ունենանք, հա, գոյություն ունեցող այն ժողովրդավարական ինստիտուտների զարգացման համար, որոնք կան, հա, նույն վերահսկողությունը, նույն ընտրական օրենսգրքի քննարկումն է, նույն մեդիադաշտում աշխատանքն է։ Տեսեք, Արմենը նշեց, որ չնայած որ հանրաքվեն ամեն դեպքում կայացավ կամ այն հաղթեց, երևի չակերտավոր էստեղ, մի կողմից կա պարտության զգացողությունը, որ պարտվել ես, մյուս կողմից իմ մոտ ընկալում է, որ կա նաև հաղթանակի զգացողություն այդ հանրաքվեի հետ կապված, կա արդյոք այդ զգացողությունը ձեր մոտ, և ինչով է դա պայմանավորված, պարտվել, սակայն ունենալ նաև հաղթողի զգացողություն։ Մենք հանրաքվեի արդյունքները դիտարկում ենք մի քանի հարցության մեջ, այո, պաշտոնական արդյունքներով այն հաղթելը և այն սահմանադրությունը, որը ցանկանում էր անցկացնել իշխանությունը, անցել է, և երկրում ստեղծվել այն կառավարման համակարգը, որ իրենք ցանկանում էին։ Բայց դա միայն մեկ արդյունքն է, այստեղ մենք ունենք ուրիշ արդյունքներ, և խոսքը ոչ թե բարոյական հաղթանակի կամ բարոյական արդյունքների մասին, այլ կոնկրետ արդյունքների մասին։ Մենք տեսանք, որ չնայած որ իշխանությունը մտածում էր, որ այսպես ամբողջովին ջախջախել են դիմադիր դաշտը և ինքը կարողանալու է հեշտությամբ անցկացնել այդ հանրաքվեն, դա չստացվեց, հանրության ճնշող մեծամասնությունը գնաց և ոչ քվեարկեց, ինձ թվում է դրանում որևէ մեկը չի կասկածում, մոտ 600-700,000 մարդ տարբեր դիտարկումներով, վիճակագրական հաշվարկներով, իսկ վիճակագրությունը ճշգրիտ գիտությունը չի սխալվում, ոչ է քվեարկել, և իշխանությունը ստիպված եղավ գնալու աննախադեպ կեղծիքների իրենց ուզած արդյունքը հասնելու համար։ Այսինքն մենք տեսանք, որ իշխանության այդ բոլոր քարոշչական գործիքները, ճնշումները և ահաբեկումները հանրության վրա չեն ազդում, դա համար մեկ արդյունք է։ Երկրորդ արդյունքը վերաբերվում է տեղամասերում վերահսկողության նշանակությանը։ Բոլոր այն տեղամասերում, որտեղ հաջողվեց իրականացնել պատշաճ վերահսկողություն, ոչը հաղթեց, իսկ դրանք քիչ չեն, 700 տեղամաս է, դա շատ մեծ հիմք է շարունակելու աշխատանքը, ավելացնելու այդ վերահսկողական ուրեմն աշխատանքները, մասշտաբները վերահսկողության, և հենց այդ նպատակներից մեկն էր, որը ստեղծվել է այս պլատֆորմը։ Ընդդիմադիր ուժերի մոբիլիզացիայի շնորհիվ հնարավոր է եղել վերահսկել մոտ 30%-ը, հա, մոտավոր հաշվարկներով ընդրատեղամասերը։ Փոքր ավելի նույնիսկ, և ես կարծում եմ նաև այդ ընդդիմադիր ուժերը ամբողջ քաղաքական դաշտը պետք է դասեր առնեն դրանից, որովհետև մի մասը ընդդիմադիր ուժերի իր առջև դրեց այդ պատասխանատվությունը,
սկսեց այդ պատասխանատվությունը եւ զբաղվեց վերահսկողական աշխատանքներով, իսկ մյուս մասը զբաղված էր բոլորովին այլ գործողություններով, կամ հրապարակում, կամ ընդհանրապես իրենց տներում Facebook-ում հայտարարություններ անելով, ստատուսներ գրելով, արդյունքում մենք չստացանք մեր ցանկացած պատկերը։ Եթե մյուս ուժերը եւս միանային այդ վերահսկողության պատկերին, միանգամայն վերահսկողության մեխանիզմներին, պատկերը միանգամայն այլ կարող է լինել եւ ինձ թվում է այդ ուժերը այդ դասերը քաղել են ես։ Չխորանալով Թանրաքվեի տարբեր հարցությունների մեջ, առաջինը քաղաքացին ընկալում է, որ օֆիցիալ հաղթել է Թանրաքվեն եւ Արմեն, դուք նշեցիք, որ այդ ընդրակիացիկների մեքենան բավականին հզոր է, հա, բավականին կենսունակ է։ Այ եթե 30-40% է հնարավոր եղել վերահսկել 2015 թվականի դեկտեմբերին, ի՞նչ ակնկալիքներ ունեք, որ 2017 թվականին, արդեն խորհրդարանական ընտրությունների ժամանակ, հնարավոր կլինի մեծացնել այդ տոկոսները ընդհանուր միջև 90-100, չգիտեմ, 80%-ի եւ ունենալ ազատ եւ արդար ընտրություններ։ Ի՞նչն է ձեզ հույս տալիս։ Օրինակ, մի քանի գործոն հույս տալիս։ Նախ, եթե տենդենսը նայենք ընտրական գործընթացի վերահսկողության, հա, օրինակ 2000 ավելի շատ երևի սկսել է 2008 թվականից այդ գործընթացը, բայց 2008-ին շատ անկազմակերպակ կարելի ասել եղել, անկազմակերպ այն առումով, որ չկար մի կազմակերպություն, որ ամբողջովին պատասխանատվությունը կամ կազմակերպությունների կոալիցիա, որ պատասխան, նախաձեռնողական, հա, կամ համաշխարհային շարժման շրջանակ, համաշխարհային շարժման շրջանակներ, բայց կրկին դա ամբողջովին համակարգված, կենտրոնացված չի եղել։ Ընթացքում վերահսկողությունը սկսել ավելի շատ կենտրոնացված լինել, օրինակ 2008-ից հետո 12 թվականի ընտրություններում վերահսկողությունը որոշակի, բայց կարծես կրկին դեկլարատիվ էր 2012 թվականին, 12-13-ին մոտ ընտրողների, 13-ին ավելի շատ Երևանի ընտրությունների ժամանակ, դիտորդների թիվը հասել ավականու ընտրությունների ժամանակ թիվը հասել էր մոտ 200-300-ի, բայց արդեն 2015 թվականին դիտորդների թիվը հասել էր 1000-ից ավելի։ Տեղական դիտորդների մասին։ Հա, տեղական Հայաստանի կազմակերպությունների, տեղական կազմակերպությունների կողմից իրականացող դիտորդների, ու այս 1000-ից բացի նաև կուսակցությունները, որոնք դիտորդական առաքելություն են իրականացնում, այսինքն թիվը անընդհատ աճում է, երբ որ մենք նայում ենք թվի աճում ենք, ու այդ աճը ցույց է տալիս, որ գնալով մարդիկ ավելի պատրաստական են դառնում, ավելի մեծ ցանկություն կա դրան մասնակցելու, ու դա եթե մենք շարունակենք այդ աշխատանքը եւս մի տարի 4 ամիս պատրաստություն տեսնենք, հա, քաղաքացիական հասարակությունը եւ կուսակցությունները, ովքեր հետաքրքրված են դրանով, ապա 2017-ին կարող ենք լրիվ այլ արդյունք ունենանք ու կարողանանք վերահսկել ամբողջ ընտրատեղամասը։ Մեկը դա է, հա, այդ տենդենսն է, որը ցույց է տալիս, որ շատ քաղաքացիների ակտիվության վրա է ներդրում։ Հա, ներդրում կատարում, ու նաև ահագին ծրագրեր կա, որ Հայաստանում իրականացել են ոչ ուղղակի այդ նպատակով, բայց իրենք հետագայում արդյունք են տալ, նույն մեր նախաձեռնությունն էլ, հա, մենք սկսել ենք մի քանի օկո, բայց մեր նախաձեռնության, այսպես ասած, շուրջ հավաքված մարդիկ են շատացել ու իրենք էլ պատրաստակամություն են հայտնել դիտորդական առաքելություն իրականացնել ու այդ աշխատանքը կատարել։ Այսինքն երկարաժամկետ բոլոր այն խմբերը, որոնք իչոր աշխատանք են կատարում քաղաքացիական ակտիվության շրջանակներում, ներդրում են ունենում նաև 2017-ին դա անելու, նաև հասարակությունն է փոխվում, սոցիալական մեդիան ամեն ինչը հասարակության ինֆորմացիացություն ու ամեն ինչն է փոխվում։ Նաև 2015-ը միա շատ կարևոր հանրակրվե, միա շատ կարևոր արդյունք տվեց ընդհանրապես ընտրության վերահսկողությունը, լինի դա քաղաքացիական, թե քաղաքական կուսակցության կողմից, դրական իմիջ ստեղծ, այսինքն ընտրության վերահսկող մարդը, այսպես ասած, օրվա որոշակի չափաշը դարձավ նաև հերոս իր մանը, որ կարողացել են այդ աշխատանքը կատարեն, հա, աններ լիքը կա, օրինակ Լուսինեն, հա, երբ որ հակի վստահված անձ են վերահսկողություններ իրականացնում ինչ որ ընտրատեղամասում, նույնիսկ այն դաշնակ տղեն, որը ասնիվ գտնվեց եւ պաշտպանեց մաքուր ընտրությունները, կարպիսը եւ մնացածը մնացածն է, այսինքն ահագին մարդիկ կան, ովքեր դարձան այդ օրվա հերոսները այդ աշխատանքի իրենց կատարած արդյունքում։ Բարձր, տեսեք, խոսում ենք այստեղ ամեն ինչ հանգում է մարդկային ռեսուրս ունենալու, մարդկային ռեսուրս մոբիլիզացնելու, ինչքանով կարողանում ես, այդքանով կարողանում ես վերահսկել։
Ինչքան մոտավոր էսպես հաշվարկներ ներկայացնենք, միջև 10,000 մարդ ակտիվ քաղաքացի է անհրաժեշտ այդ ընդրական ամբողջ պրոցեսը վերահսկելու համար։ Ինչ եք կարծում, ներկայիս պայմաններում քաղաքական հասարակական իրավիճակի հնարավոր է մեկ ուժի շրջանակներում կամ մեկ պլատֆորմի վրա մոբիլիզացնել նման քանակի մարդ? Այո, մոտավորապես 10,000 մարդ է պետք տեղամասերում վերահսկողություն իրականացնելու համար, որովհետև իշխանությունը ամեն տեղամասում ստեղծում է այսպես մի կրիմինալ խմբավորում, բաղկացած այդ թաղի տարբեր հեղինակություններից, չգիտեմ, այնտեղ այդ դպրոցների, մանկավարժներից, ինչ որ իրենց ջահելական թափուկներից կազմված մի հատ մեծ խումբ, որի դեմ մի հոգին շատ դժվար է պայքարել։ Այդ առումով մենք պետք է այսօրվանից սկսած ամեն ինչ անենք ստանալու այն համերաշխությունը Հայաստանի քաղաքացիական և քաղաքական դաշտում միասին պայքարելու ընտրակերտարության դեմ։ Նրանք բնականաբար ուսակցությունների մասով հիմա ընտրությունների ժամանակ մրցակցելու են իրար հետ, բայց պետք է լինի մի հարց, որ քանի որ այստեղ բոլորի շահերը համընկնում են կերտարության դեմ պայքարը, սա պետք է լինի այն կետը, որտեղ բոլորը թողնելով իրենց այդ տարակարծությունները, տարաձայնությունները կարող են համագործակցել։ Միայն այդպիսի պոտենցիալ տեսնում եք։ Իհարկե, քանի որ միայն այդ կուսակցությունների և հասարակական կազմակերպությունների համագործակցության շնորհիվ է հնարավոր ստանալ այդ պատկերը, որի մասին նշեցիք, այդ մոտ 10,000 մարդը, որը ամեն տեղամասում հանրային ժողովի անդամի վստահված անձի դիտորդի կարգավիճակով կարող է պայքարել։ Առանց դրա այդ բոլորն են տուժելու, այսինքն իրենք պետք է հասկանան, որ եթե իրենց տարբեր քաղաքական շահերի պատճառով չկարողանան գալ այդ համագործակցության դաշտ, կորցնելու են բոլորը այդ հույսը համագործակցության դրա վրա, այդ առողջ տրամաբանության վրա։ Տեսեք, հայտարարության մեջ նաև խոսքեր գնում տարածայնությունները մի կողմ դնելու և, ինչպես Դավիթ նշեց, համագործակցային մթնոլորտ ստեղծելու մասին։ Այս օրերին նաև մեկ այլ քաղաքական ուժ, Նիկոլ Փաշինյանի քաղաքական ուժի մասն է խոսքը, հայտարարեց 6,000 դիտորդներ ինչ-որ նախաձեռնության մասին, նույն նպատակի միտված, չնայած այն հանգամանքին, որ Նիկոլ Փաշինյանը իր կուսակցությունով չէր մասնակցել վերահսկման գործընթացին դեկտեմբերի հանրաքվեի։ Հավանական համարում եք, հաշվի առնելով ոչ հարթ հարաբերությունները նաև այդ կուսակցության հետ, համագործակցություն այս երկու, նաև այդ ուժի հետ։ Նաև մենք ամսի 17-ին նախատեսում ենք, 18-ին, այս փետրվարի 18-ին նախատեսում ենք հենց ընտրականորեն գրքի քննարկում, ու նաև հենց դրան ուղված նպատակը դա է, որ որոշակի մոբիլիզացիա տեղ ունենա, ու մենք հրավիրելու ենք բոլոր կուսակցությունների ներկայացուցիչների, մենք նաև հույս ունենք, որ հանրապետականներ կգա, կներկայացնի իրենց մոտեցումը, նաև կկարողանա հարցերի պատասխանների, որոնք մարդիկ ունեն ու քաղաքացիները, ու մենք բոլորս ունենք, ու եթե կարող են հստակ պատասխաններ տան, իրենք ինչ են ուզում անել և ինչպես են անելու, ու դա հենց այդ հարթակ, այդ նպատակն է, հարթակ ստեղծել, աշխատել, փորձել աշխատել բոլորի հետ։ Մեր նախկին փորձը, օրինակ սեպտեմբերի 12-ի հայտարարությունը չեք անցկացնի, որտեղ համախմբվեցի մոտ 7-8 կուսակցություն, հա, 20 հասարակական կազմակերպություն պլյուս 4 հատ քաղաքացիական նախաձեռնություն, ցույց տվեց, որ դա արդյունավետ տարբերակ է աշխատանքներ սկսելու։ Հետագայում ճիշտ նույն հարթ ձևով չընթացան, որովհետև ցանկացած դեպքում խնդիրներ են առաջանում, բայց մենք հույս ունենք, որ կկարողանանք աշխատել բոլորի հետ, որովհետև կարևոր նպատակը մենք որպես քաղաքացիական նախաձեռնություն քաղաքական նպատակ մեր առջև չենք դնում, ու ավելի շատ արդեն ընդրությունները վերահսկել քաղաքականին։ Քաղաքական նպատակ այն առումով, որ մենք իշխանություն վերցնենք, քաղաքական նպատակ այդ առումով ի նկատի ունեմ, դրա համար մեր համար ավելի հեշտ է լինելու մնացածների հետ աշխատանք տանելը։ Եզրափակենք ընդրական օրենսգրքի թեմայով, որովհետև կարծում եմ առաջիկայում օրակարգում հենց այդ խնդիրն է լինելու։ Դուք ասել էիք, որ ակտիվ ներգրավվածություն եք ունենալու ընդրական օրենսգրքին, գրքի մշակմանը, սակայն կոնկրետ առաջարկություններ չկային այդ հայտարարության մեջ։ Ձեր նախաձեռնությունը ունի շատ կոնկրետ սկզբունքային կետեր, որոնք գտնում են, որ պարտադիր պետք է ընդգրկված լինեն նոր ընդրական օրենսգրքում։ Մենք հայտարարության մեջ նշել ենք, որ մեր գործունեության առաջնային նպատակը հենց ընտրական օրենսգրքի մշակումներին զբաղվելն է, և դրան է միտված այդ Արմենի նշած ֆորումի հրավիրումը փետրվարի 18-ին,
Մենք ֆորումը սկսելու ենք մեր առաջարկների ներկայացմամբ։ Մենք ներկայացնելու ենք մեր սկզբունքային առաջարկները, այն կարևոր կետերը, որոնք անպայման պետք է տեղ գտնեն նոր ընտրական օրենսգրքում, որոնք վերաբերվում են այդ ընտրակեղծարարության հիմնական մեխանիզմներին։ Առաջին հերթին խոսքը վերաբերվում է իհարկե այդ ստորագրված ցուցակների հրապարակմանը։ Դա այն այսպես առանցքային մեխանիզմն է, որի միջոցով իշխանությունը կարողանում է կեղծել, որովհետև դա հնարավորություն է տալիս քվեարկել մահացած, հանրապետությունից բացակայող կամ ընդհանրապես գոյություն չունեցող ընտրողների հաշվին։ Եվ եթե դու տեղում չկարողացար բռնացնել այդ խախտումը, վերջ, այլևս որևէ հնարավորություն չկա դա բացահայտելու։ Դա իրան հիմնական մեխն է, որը մենք պետք է ստիպենք իշխանություններին զիջելու։ Դրան գումարած այնտեղ կան մյուս կետերը, չգիտեմ, կամերաների տեղադրման, հանրաժողովների ձևավորման կարգի հետ կապված, մենք կարծում ենք, որ ճիշտ է պետության կողմից հանրաժողովների ձևավորումը, որովհետև հակառակ դեպքում պետությունը պատասխանատվությունը գցում է կուսակցությունների վրա։ Պետության կողմից, այսինքն դուք կողմ եք, որ կուսակցական ներկայացվածություն չլինի հանձնաժողովներում, այլ լինի լրիվ, այսինքն ոստիկանության կողմից։ Ավելի արդյունավետ ձևը կուսակցությունների ներկայացությունը վստահված անձանց կարգավիճակով, իսկ հանձնաժողովները ձևավորվում պետության կողմից, որպեսզի պետությունը պատասխանատվություն վերցնի ընտրությունների օրինականության ընթացքի վրա, եւ այդպես մի շարք կետեր, որոնք մենք ներկայացնելու ենք այդ ֆորումի ժամանակ։ Այսինքն ձեր հիմնական առաջարկությունները միտված են լինելու կանխարգելել ընտրակեղծարարությունը։ Այս փուլում դա է, ընտրական օրենսգրքի մշակման փուլում դա է, դրանից հետո արդեն պետք է անցնենք վերահսկողությանը կոնկրետ տեղամասերում մարդկանց նախապատրաստելով, դասընթացներ անցկացնելու եւ այլն։ Հասկանալի է, շնորհակալություն, ես ձեզ հաջողություն եմ մաղթում, հուսանք, որ 2017 թվականի ընտրությունները հնարավոր կլինի անցկացնել ազատ, արդար եւ ժողովրդավարական բոլոր չափանիշներին համապատասխան։ Շնորհակալություն։ Այսքանը, հետևեք Civilnet-ին, կհանդիպենք։